Եվ այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Այս մասին հայտնում են վարչապետի աշխատակազմից։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտնել է Ադրբեջանն այսօր ռազմական գործողությունները սկսել Արցախի հետ շփման գծի ողջ երկայնքով։ Նա խորը մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակով և դրա հետագա սրմամբ։ Մասնավորապես ընդգծել է, որ Ադրբեջանը դիմում է սադրանքների Հայաստանի Հանրապետության հետ պետական սահմանի ուղությամբ եւս ռազմական գործողություններ սկսելու համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետը զրույցից ուշադրությունն առանձնակի հրավիրել է Թուրքիայի խիստ կողմնակալ եւ ագրեսիվ դիրքորոշմանը եւ այդ երկրի հիմնավոր միջամտությունը կասեցնելու անհրաժեշտության վրա։ Նախագահ Մակրոնը խորը մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակով եւ այն անթույլատրելի է համարել լարվածության հետագա խորացումը։ Նա անհրաժեշտություն է համարել ձեռնարկել բոլոր միջոցները ռազմական գործողություն դադարեցնելու և լարվածությունը լիցքաթափելու ուղղությամբ։ Նա նաև կարևորել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների ջանքերի ակտիվացումը տարածաշրջանում խաղաղությունը վերականգնելու համար, ասել է Էմանուել Մակրոնը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցի ընթացքում։ Եվ այսպես նախքան այս խոսակցությունը տարածվել էր նաև տեղեկություն այն մասին, որ Ֆրանսիայի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ կոչ են արել Ֆրանսիայի ազգային ժողովին ճանաչել Արցախի Հանրապետությունը որպես ազատ եւ անկախ ինքնիշխան պետություն։ Եվ այո, Արցախի ինքնիշխանությունը միջազգայնորեն ճանաչելու դեպքում Ադրբեջանը ուղղակի կկործանվի։ Եվ բոլոր երկրների համար սա պետք է լինի կարևորագույն նպատակ տարածաշրջանում պատերազմին վերջ տալու համար։ Եթե ճանաչվի Արցախի Հանրապետությունը որպես ինքնիշխան պետություն, Ադրբեջանը ուղղակի կդիմի ինքնաոչնչացման։ Տեղեկությունները տարածվեցին նաեւ Ադրբեջանի կողմից վերջին գործողությունների մասին, որ կոտրվել են մի շարք հայկական լրատվական կայքեր, որոնց միջոցով ադրբեջանցները իրենց ցանկացած տեղեկությունները տարածել են հայկական լսարանի համար, այսինքն տարածել են ապա տեղեկատվություն, իբր ադրբեջանցները հաղթանակներ ունեն, հայկական մի շարք հայտնի դիրքեր են գրավել, սրանք իրականությանը չեն համապատասխանում եւ սիրելի ժողովուրդ, ուշադրություն, միայն հետևեք պաշտոնական տեղեկատվությանը, մնացած բոլոր տեղեկությունները կարող են լինել 99%-ով սուտ։ Հետևեք պաշտպանության բանակի մամուլի խոսնակի տեղեկությանը, հետևեք վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքին, հետևեք պաշտոնական լուրերին, որպեսզի ձեռնմպահ մնանք թշնամու կողմից իր ստեղծած թագարդը մտնելուց։ Լայնամասշտաբ պատերազմական դրություն է։ Եվ այս շրջանակներում նաև Նիկոլ Փաշինյանը իրապակտավեց բոլոր ընդդիմադիր գործիչներին, որոնք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայրենասիրական նվիրական ելույթից հետո իրենց ձեռքերը ծալած նստեցին ազգային ժողովում եւ չծափահարեցին այդ ելույթը։ Այդ ելույթը քաղաքական չէր, այդ ելույթը Նիկոլ Փաշինյանը չէր նվիրում որևէ կուսակցության, չէր նվիրում որևէ քաղաքական ուժի, չէր գովաբանում իր արածը կամ չարածը, չէր գովաբանում իր թիմակիցներին կամ իրեն։ Նիկոլ Փաշինյանը գովաբանում էր մեր երկիրը, մեր ժողովրդին, մեր բանակը, եւ դա ծափահարությունների չարժանացավ նույն այդ ԲՀԿ-ների եւ ԼՀԿ-ների կողմից, որոնք ուղղակի ազգային ժողովում ձևի պարագաներ են, որոնք պաշտպանում են մեկ մարդու անձնական շահ, Գագիկ Ծառուկյանի բիզնեսները հաստատ էս պետությունից, էս բանակից կարևոր չեն։ Եվ այս քայլը իսկապես ուղղակի բարկացրեց մեր ժողովրդին։ Ահա տեսեք, թե ովքեր են նստած ազգային ժողովում, երբ խոսքը գնում է Արցախի մասին, երբ խոսքը գնում է մեր զինվորների մասին, իրենք կարող են այդպես առհամարական վերաբերվել մեր երկրին ու զինվորներին։ Ձեր դատարկ խոսքերը պետությանը նվիրված ու հայրենասիրական ձեզ պահեք։ Մենք տեսանք, որ դուք չեք համախմբվում մեր վարչապետի հետ, դուք չեք համախմբվում մեր պետության հետ։ Այսօր գերագույն գլխավոր հրամանատարը Նիկոլ Փաշինյանն է, ուզեք թե ոչ, պատերազմական դրություն է, ուրեմն ձեններդ կտրեք, վերընկեք ձեր տեղը եւ լսեք գերագույն գլխավոր հրամանատարի խոսքերը, եւ առհամարել մեր հայոց բանակը ձևականությունների մեջ մտնել, սա ոչ այլ ինչ է, քան ազգադավություն։ Մեր զինվորները այսօր որ սահման են պահում, դուք դրան արժանի չեք, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ մի այլ նմանատիպ հայտարարություն չէր, դա ուղղակի հայրենանվեր հայտարարություն էր, գերագույն գլխավոր հրամանատարի խոսքեր, անկախ նրա քաղաքական դիրքորոշումից, անկախ նրանից, թե դուք ընդդիմություն եք, դու պարտավոր եք լսել ձեր գերագույն գլխավոր հրամանատարին։ Ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի պետք է ենթարկվի գերագույն գլխավոր հրամանատարին պատերազմական դրության շրջանակներում, եւ նրան ձեր դիմաց արհամարելը դա ուղղակի սրիկայություն էր։ Եվ այսպես Ադրբեջանում տեղի ունեցել սարսափելի իրավիճակ, որը
ցնցել է ամբողջ Ֆրանսիան։ Ինչպես գիտենք, Ֆրանսիան վերջին շրջանում ակտիվորեն քննադատության է արժանացնում Թուրքիայի եւ Էրդողանի գործողությունները արտաքին քաղաքականության մեջ, եւ դա դուրս չէր եկել Էրդողանին։ Այս պատճառով Ֆրանսիայի նկատմամբ Էրդողանը որոշեց այլ կեր պատժամիջոց կիրառել, օգտագործելով Ադրբեջանին։ Ադրբեջանում ֆրանսիական մի շարք բիզնես ընկերություններ, հիմնարկներ, որոնք պատկանում են ֆրանսիացի գործարաններին, այդ ընկերությունների նկատմամբ կիրառվել են սանկցիաներ, եւ այնպիսի իրավիճակ է ստեղծվել նրանց շուրջ, որ ստիպված են եղել մի քանի անգամ փակվել։ Եվ այսպես ճնշումներ գործադրելով ֆրանսիացիների նկատմամբ, չնայած նրան, որ իրենք չեն գիտակցել, թե ինչպես են վնասում իրենց պետությանը, տնտեսապես ոչնչացնում են Ադրբեջանը վերջնականորեն, եւ սրանով ուզում են Մակրոնին ինչ-որ բան հասկացնեն, չնայած սա չի կարող ստացվել։ Մակրոնը բավականին կոշտ ապտակներ է անընդհատ հասցնում թե Ալիևին, թե Էրդողանին, եւ սա ողջ աշխարհն է տեսնում ու իր կարծիքը հայտնում երկու թուրքերի մասին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը վերջերս բավականին կոշտ քննադատությամբ արժանացրեց Թուրքիայի նախագահ Էրդողանին, որը միշտ հանդես է գալիս ռազմատենչ հայտարարություններով, իսկ դա էլ դարձավ առիթ, որպեսի Ֆրանսիայի նախագահի կողմից ստանա բավականին կոշտ պատասխաններ, որը մինչև հիմա շարունակվում է, եւ Թուրքիան Էրդողանի գլխավորությամբ հայտարարել էր այն մասին, որ Ֆրանսիայի նկատմամբ որոշ պատժամիջոցներ պետք է կիրառվեն, եւ սա Մակրոնին լրացնելու նպատակով։ Չնայած նրան, որ Մակրոնին լրացնելը այդքան էլ հեշտ չէ, Մակրոնը կախված չէ Թուրքիայից կամ Ադրբեջանից, եւ այստեղ արդարությունը հաղթելու է մինչև վերջ։ Ադրբեջանին եւ Թուրքիային սպառնում են մի շարք այլ հզոր երկրներ, որոնք այսօր իրականացնում են այնպիսի գործողություններ, որի հետևանքով Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են շատ հեշտությամբ եւ շատ արագ սկզբում տնտեսապես ոչնչացվեն, հետո այլ միջոցներով։ Արաբիան Միացյալ Էմիրությունները, Կորեան, Չինաստանը, Իրանը, Գերմանիան, մի շարք հզոր երկրներ, որոնք արդեն սկսել են ատել Էրդողանի վարած քաղաքականությունը, եւ Ալիևը ուղակի պատկերացնում են որպես Էրդողանի շնիկ, եւ Ադրբեջանի նկատմամբ որևէ լուրջ հայտարարության կարիք չեն զգում այդ մարդիկ, քանի որ Ադրբեջանը նույն այդ Էրդողանի ձեռքի գործիքն է։ Դրա համար քննադատությունները, սպառնալիքները կամ ապտակները միանգամից ուղղվում են իրական հասցեատիրոջը։ Եվ այս հզոր երկրներից Թուրքիան ու Ադրբեջանը տանալու են շատ կոշտ պատասխաններ, եւ արտաքին քաղաքականությունը, որը Թուրքիան տապալել է ամբողջ աշխարհով մեկ, դա շատ վատ է անդրադառնալու Թուրքիայի վրա։ Իսկ Ադրբեջանին օգտագործելով Ֆրանսիային հարված հասցնել, սա հայտարարություն էր Ադրբեջանը, այ հենց սրանով կարող է ոչնչացվել շատ արագ։